Սարուխան քաղաքապետ, մայրաքաղաքում 24/7 գրաֆիկով իրականացվել է ընդհանուր թվով 11 519 աղբամանների սպասարկում, ցերեկային, գիշերային, միաժամանակ թե ցերեկային, թե գիշերային հերթափոխներում, ինչպես նաև օրական 4 անգամ եւ ըստ անհրաժեշտության։ Բացի այդ, ամենօրյա գրաֆիկով իրականացրել ենք վարձակալական հիմունքներով տրամադրված 207 աղբամանների սպասարկում։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով երկու հերթափոխով իրականացրել են 334 սանմաքրման աշխատակիցներ, որը կազմում է գրանցված աշխատակիցների 94%-ը։ Մնացած 6% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատունակության եւ արձակուրդի մեջ։ Փողոցների մաքրությունը իրականացվել է Բելառուս տեսակի 6, Քաթ տեսակի 1 տրակտորներով, 7 ինքնաթափ մեքենաներով, ինչպես նաև Կերխեր փոշեկուլ մեքենաներով 500 կիլոմետր տարածքում, իսկ ԿԱՄԱԶ փոշեկուլ մեքենաներով 641 կիլոմետր տարածքում կատարվել են մաքրման աշխատանքներ։ Նշեմ, որ Վիոլա ջուր ընկերության կողմից Էրեբունի եւ Շենգավիթ վարչական շրջաններում գտնվող 41 դիտահորից դուրս բերված աղբը հեռացվել է համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից եւ տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Միաժամանակ հայտնում եմ, որ ընթացիկ տարվա հունվար ամսից մինչեւ օրս տարբեր վարչական շրջաններում իրականացված աշխատանքների արդյունքում համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից հեռացվել է 432 դիտահորից դուրս բերված աղբը։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ նաև, որ նախորդ շաբաթ քաղաքապետարանի մեր գործընկերների հետ եղել ենք, Կերխեր ընկերության հրավերով եղել ենք Լատվիայի Հանրապետության Ելգավա քաղաքում, ծանոթանալու քաղաքապետարանի կողմից ձեռք բերված 10 բազմաֆունկցիոնալ մեքենաների պատրաստման գործընթացին։ Նշեմ, որ ապրիլի վերջ ըստ հաղթող ընկերության այդ տեխնիկաները կլինեն Հայաստանում եւ արդեն կնպաստեն մայրաքաղաքի սանմաքրման որակի բարձրացմանը։ Շնորհակալ եմ, պարոն Կատվալյան, սիրելի երևանցիներ, 2026 թվականին Երևանի քաղաքապետարանը պլանավորում է գնել մոտ 69 տեխնիկա սանմաքրման եւ աղբահանության ծառայությունները բարելավելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Կատվալյան։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։